Կողքնել եք բռնություն եք գործադրում։ Հասարակություն է տենում։ Հաստատ։ Դպրոցում տեսնում են սովորածը, տենում չեն սովորածը։ Դե հիմա ընդ որում են դպրոցում, որ այցելել եք միասին, մի քիչ փոքր եք եղել տարիքով։ Էտել են վախտի։ Հիմա ասեմ ցավոք սրտի։ Ես եմ ասում ցավոք սրտի։ Ձերուս շարք լավ է, ես հավարժել եմ ունենս։ Ամաչում եմ։ Ասում ձեզ հիմա։ Ինի բագասը։ Այսինքն հակառակը ասեմ, մի վիրավորիք։ Հա, ինձ էլ է զանգարը, ամաչում եմ։ Փազանի համար։ Շատ լավ, ամաչում եմ, ճիշտ է, ասում փազանին դրել եք փողոցը։ Բագասը փազանին, մեզ էլ չվիրավորիք։ Վիրավորում եք մեզանից յուրաքանչյուր մեզ, մեր դուք վիրավոր եք ծծում։ Մենք չենք վիրավորում, մենք մեր ծառայց մարդկանց հանել տների թափել եք դուրս, հիմա ասում եք մեզ մի վիրավորել, վիրավորանքը ո՞նք է։ Այստեղ ոստիկանները իրենց ծառայությունն են կատարում, եթե որպես մի առաջնորդ չունեք այնտեղ ծառայություն կատարելու իրավունք։ Ծառաները պարզապես պատանդարված, կալանված, վստահ եմ իրենք հիմա ամեն ինչ կանեն, որ այս կողմ կանգնացնեն, ոչ թե այստեղ։ Հաստատ։ Փաղան ինչպես կմեկնաբանեք այս առավոտյան տեղին։ Իրենց սեփական իրավունքները պաշտպանում են ժողովրդին, պարզապես սեր բերետավոր, ես չգիտեմ, որ իսկ անդրանիկը չէ՞, ոստիկանական այն այդ հարց եմ տալիս փաստում։ Ձեր գնահատմամբ ինչու այսպես արարածանք, որովհետև այսպես փոխված կառավարությունը ղեկավարը, բայց չէ, երեք արդեն որոշակի իմաստով բաներ Ոչ իրենց նախընտրական ծրագրում, ոչ ընտրաշապ, ոչ հուսակության ցուցակում, ոչ կառավարության ցուցակում, բանում, ծրագրում, որևէ բան չկա այս մասին, եւ գյուղացիները խաբել են, ստեն խաբել ահաբեկել, եւ մինչեւ այսօր ընդամենը 210 անգամ ստեն խոսել ու խաբել, մեկ չէ հնարում ոչ բան, հաստա արսանագրված է։ Սա է խնդիրը ամեն։ Չեն թողնում։ Չեն թողնում։ Եվ դժվար տա, որ ես առավոտյան ժամը 4:45-ից կողմեն եմ երևի։ Ես չեմ ուզում նրա առաջ։ Մայրս գալիս է մեր շուկան։ Իրանց քիչը դրակի պես բառում է ունենալ։ Իրենց ընտանիքներն են նայում են, դիտում են, իրենք ուտում են։ Այս մարդկանց են դարձել են գործիք պարզապես։ Իսկ այս սև բերետավորները, նրանց, որ չգիտեմ ինչ ջոկատան, առավոտյան տղաներին քաշելով, ծեծելով, ջարդելով, հետևյալն են ասել, թե վրեժ են լուծում, լսեք, կոնկրետ գնահատական են տալիս, ասելով, որ մեր դիմաց էի կանգնել, դե հիմա կերեք։ Այս սա է ոստիկանության որակը, այդ մարդկանց, այն չգիտեմ ով էր դրանց ղեկավարը, հարց է ուզում տալ, փախավ, բարձ բնվածով փախավ, նրանց երևի բան են արել, սահմանափակել են, լարել են, ինչ-որ բանալիով լարել են, որոշել են, որ իրենք դի ռոբոտի պես գործեն։ Ձեզել են ուժով հեռացրել գյուղից։ Չէ, ես ժամը առավոտյան դեմ դիմացն եմ, որ այնտեղից իջա։ Նուրը առանք, որ այդպիսի դեկ կտեղի ունեցել։ Նա պարզապես չեն թողնում։ Հա, սահմանել են, որ յուրաքանչյուր գյուղ սեփական քաղաքացիություն ունի։ Ոգևոր ծառայող, առաջնորդ, պատգամավոր, որևէ քաղաքացի իրավունքով ունենալ։